Այս բոլոր ռեպորտաժների հեղինակը եւ գրքի վերիֆիկանտն է ֆրանկոֆոն լրագրող Հասմիկ Արաքելյանը, բարի առավոտ Հասմիկ։ Եվ այժմ եկեք զրուցենք հենց նրա հետ, մեր հյուրն է, քանի սիրտս բաբախում է գրքի վերիֆիկանտ Հասմիկ Արաքելյանը եւս մեկ անգամ բարի առավոտ։ Բայց Հասմիկ, դուք պատրաստ եք այս նույն հարցերը այն ինչ որ շոուի ժամանակ հնչեցնում էին Շարլ Ազնավորին, մենք ձեզ ուղենք օրինակ, որ ռեպորտաժը պատրաստում եք, մտածել եք այդ մասին։ Ահավոր է։ Ինչքան թեթև է մոտենում, այսինքն դուք ինչ պատվորություն ստացաք այս շոուին, այսինքն ամբողջական մատերիալը նայելով։ Ազնավուրը շատ նուրբ հումոր ուներ, շատ սուրբ հումոր ուներ եւ դա գալիս էր իր գիտելիքներից, իր բազայից։ Ինքը կյանքին թեթև էր մոտենում, թեպետ բազմաթիվ դժվարությունների միջով էր անցել, բայց իր հումորը երբեք չէր կորցնում։ Եվ այդքան թեթև վերաբերվել այդ ծանր հարցերին, այսինքն սիրելուց էր կամ սիրտը ներվում ա որ եւ այդքան բուրըն ապրելուց երևի թե հասնում Ազնավուրի բացառիկ տեսարխիվ կա, որը երբեք մենք չենք տեսել, հետաքրքիր է մի օր այդ ամբողջը կցուցադրվի եւ եթե այո, այլ ինչ բացահայտումներ մենք կանենք այդ արխիվից իր մասին։ Ազնավուր ժամանակին ակտիվ մասնակցել է տարբեր հեռուստահաղորդումների, այդ հսկայական արխիվի մի մասը գտնվում է ֆրանսիական արխիվային կայքերում, որոնք հասանելի են, որտեղից նաև ես եմ օգտվել այս տեսանյութերը պատրաստելիս, եւ հսկայական արխիվ կա Ազնավուր հիմնադրամի տիրապետության տակ, գիտեք որ Ազնավուրը շատ սիրել է տեսախցիկով եւ ֆոտոխցիկով ժամանակը կանգնեցնել, այս մասին ինձ փոխ անցել է անձամբ իր որդին Նիկոլա Ազնավուրը իրենց իր հետ ունեցած հարցազրույցներից մեկի ընթացքում, եւ կարծում եմ շատ լավ կլինի, երբ որ արդեն Ազնավուր կենտրոնը գործի, դրանք արդեն նաեւ հայ հասարակության դատին կներկայացվեն, ինչու, որովհետեւ իմ խորին համոզմամբ հատկապես Հայաստանում այն մարդիկ, ովքեր ֆրանսերենին չեն տիրապետում, չեն հետևել ֆրանսական մշակութային կյանքին, ֆրանսերեն հեռուստահաղորդումներ չեն դիտել, չեն հետևել Ազնավուրի գործունեությանը, Ազնավուրին ամբողջությամբ որպես այդպեսին այդքան լավ չեն ճանաչում, այստեղ օրինակ գիտենք Ազնավուր աշխարհահռչակ հայի մեծ բարերարի, բայց օրինակ չգիտեն Ազնավուր հայրիկի, չգիտեն հետա տանը նվիրված իսկական լավ հայրիկ, այո, ես դա իմացել եմ իր բազմաթիվ հաղորդումները դիտելիս, եւ ասեմ ձեզ, որ Ազնավուրը իսկապես Ազնավուրին այստեղ լավ չեն ճանաչում, չգիտեն օրինակ Ազնավուր տղամարդու ու համար ժամանակին կանայք ուշագնաց են լինում եւ շատ հետաքրքիր պատմություններ կան, եւ եթե վերադառնանք մենք գրքին, օրինակ գիրքը ընթերցելիս ինքը հիմնականում մեծ շեշտադրում այստեղ դնում կյանքի մահվան մասին իր մոտեցումների վրա, եւ մի հատվածի հասա, որտեղ տողատակերում ես ասոցիացիաներ ունեցա Ազնավուրի կերտած Հայր Գորյոյի հետ, ֆիլմում Բազակի Հայր Գորյոյն էկրանավորում, եւ ես հասկացա, թե այս գրքի շնորհիվ թե ինչու էր Ազնավուրի մոտ այդքան հաջող ստացվել այդ դերը կերպավորել, քանի որ գրքում դու հասկանում ես, մենք գործ ունենք մի մարդու հետ, ով շատ լավ հասկացել էր իր առաքելությունը, շատ լավ հասկացել էր որն է կյանքը, կյանքի խոհափիլիսոփայական իր մոտեցումները, եւ նաեւ անդադար նրանից սովորելու բան ունենք։ Հասմիկ, դու տեսա՞ր մեր նախորդ երկու հյուրերը, երկու Գասպարյանները, մեկը ինչքան է 72, իսկ մյուսը 70, նույնիսկ թարգմանիչներն ու խմբագիրների ժամանակն է կանգ առնում տարիքային իմաստով։ Ապա մեր վերիֆիկանտին այցեք, ինչ եք մտածում տարիքային մասին, մեկ-մեկ որ տարիքային դեպրեսիաներ մենք ինքներս ունենում ենք, հա, ինչպես բոլորը, վերջ չի դնում այս ամենը։ Ասեմ, որ հիմնականում տարիքային դեպրեսիաներ ունենում են մինչև 30-ը, 30-ից հետո էլ չեն ունենում, ես կարծում եմ հետ ժամանակ կա դեռ, որ 30-ըս հատեմ, ես կարծում եմ հակառակն է, ավելի հասունությունը թույլ է տալիս կյանքի տարբեր իրերին այլ հայացքով դիտել։ Դե իսկ ինչպես է, օրինակ Ազնավուրը ամեն ինչ նորից սկսում է, 70-ն պարզեցինք չինարեն է սովորել, տեսնում եք։
մենք գործ ունենք բացառիկ մարդ երևույթի հետ, որ անսահման սիրահարված էր կյանքին, անսահման սիրում էր իր մասնագիտությունը, բեմը, երաժշտությունը եւ այդ ամենը իրեն սնում էին եւ այս մասին նաեւ ինքն էր ասում անդադար, որ դա իրեն ուժ է տալիս, որպեսզի առաջ շարժվի։ Դուք նախորդ անգամ այնքան գեղեցիկ երգեցիք, նույնիսկ մենք ինքն էլ որ հերոստատիտողներ էին, որոնք մեզ նամակներ էին գրել գեղեցիկ։ Կխնդրենք այսօր կրկնեք։ Հիմա այո, իհարկե, համ հերոստատիտողները կվերհիշեն, համ մենք կուրախանանք, համ էլ թող այս օրերը, ինչպես Շարլ Ազնավուրն է ամենածանր թեմայի մասին այդքան թեթև խոսում, արտահայտվում, երևի մենք նույնը փորձել կանել։ Որը կարելի է երկել։ Այդ դուք որոշեք, որը, որ այս համ համահունչ լինի այսօրվան, համ այս պահին բարերը չեմ կարող հիշել որևէ մի բան, որպեսզի կատարեմի։ Բայց այդ գեղեցիկ լեզուն ոչ չի լսում։ Միանշանակ։ Թեկուզ մի փոքրիկ հատված։ Ես ժամանակին կատարել եմ։ Եկեք ձեզ մաքսեվունի դարա շոկոլադ տամ, դուք հիմա այդ ընթացքում վերականգնեք դուքեր ընդանուր։ Իմի կգան ու արդեն կլսենք ձեր գեղեցիկ երգը եւ այդ պիսով էլ մենք կամփոփենք ձեզ հետ զրույցը։ Մենք էլ կարող ենք ձեզ օգնել, ինչով օգնենք։ Չեմ հիշում բառեր, որպեսզի երկեր։ Լավ, եկեք մի երկու բառ էլ խոսենք այդ ընթացքում, դուք գուցե մտաբերեք, խոսելու ենք ձեր պատրաստած ռեպորտաժի մասին կամ իդամբարան տուն, որտեղ նկարահանումներ են իրականացվել, կխնդրենք մի փոքր պատմել եւ բայց ընթացքում ամեն դեպքում փորձել որևէ մի ստեղծագործություն հիշել Ազնավուրից։ Ազնավուրը դա գնել էր ժամանակին, տարիներ առաջ, ընտանեկան դամբարան էր գնել Մոնֆոր Լամորիում, դա գտնվում է Փարիզից մոտապես 30 կիլոմետր հեռավորության վրա, այնտեղ թաղված են Ազնավուրի ծնողները, վաղ հասակում մահացած նրա որդին Պատրիկը, եւ ասեմ գրքում նաեւ անդրադարձ է կատարում այս գերեզմանոցին, ասում է, որ չեմ ուզում մահանալ, կյանքը քաղցրել, ուզում եմ շարունակել ապրել, եւ նույնիսկ սուր հումորով է վերաբերվում եւ ասում է, կարող այդ գերեզմանը, եթե ուզում եք, ու մեյլի հասցե է տալիս, բաց գերեզման շնիկ հավերժություն կետքում, եթե ուզում եք, ես պատրաստ եմ սա ձեզ տրամադրել, այնտեղ ցուրտ է, իսկ ես տակ եղանակն եմ սիրում։ Իսկ հիմա նա այնտեղ է թաղված։ Այո, այո, այնտեղ է թաղված Ազնավուրը։ Հասկի, եթե դուք ունիշեք հիմա երգը, ես ձեզ կիսեցնեմ, լա բոհեմը։ Իդեպ այս երգը բոլորը ցույցում է ուրախ երգա, ես ինքս ֆրանսերեն չհասկանում, գիտեմ որ պատմությունն այդքան էլ ուրախ չէ։ Այո, բայց գիտեք, Ազնավուրը 1400 մոտ երգ ունի գրած եւ մեկը մյուսից ավելի լավն են, ավելի հետաքրքիր, ուղղակի Հայաստանում մոտ 30-40 շատ լավ դիտեն։ Դուք եք մեղավոր ֆրանկոֆոններ, ոչ թե տարածուն, հիմա չեք երգ։ Լավ, քան չիմեմին, երբ դու ինձ սիրում ես, այդպես է աննը, երկտով «Selevant turbulence, levant de source, le ciel na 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 na». Քան չիմեմը, պատերը չեմ հիշում։ Ամեն դեպքում շնորհակալություն շատ, ձեզ լավ օրենք մաղթում։ Եվ այսօրվա շունչը պահպանեք այսպես ֆրանսիական եւ ձեզ հաճելի օրենք ցանկանում։ Իսկ հիմա սիրելի հեռուստադիտողներ, եկեք տեսնենք, թե որտեղ է ապրել Շանսոնյեն, իսկ մտքով կտեղափոխվենք Մոնֆոր Լամորիի գերեզմանոց, որտեղ էլ գտնվում է Ազնավուրյան կարվարեն ստամբարանը։ Վերջինիս կադրերը բացառիկ են, արվել են հատուկ այս թողարկման համար, գովազդից անմիջապես հետո բացառիկ ռեպորտաժը, մնացեք մեզ հետ։